է ստացում, որ հայ ակտագաղթելու օտար երկիր կարողանում է 1-8 տարում ոտքի կանգնել, աշխատանք գտնել, աշխատատեղեր ստեղծել, բայց իր ընտանիքը, իսկ սեփական երկրում մեր այլնիկում չի կարողանում այդ ամենը իրականացնել։ Պատասխանը մեկն է՝ միջավայրի և պայմանների բացակայություն։ Մենք կանգնած ենք լուրջ փոփոխությունների անհրաժեշտության նախաշեմին, որպիսի Հայաստանը առաջիկայում լինի մրցունակ պետություն, որպիսի մեր երկրի քաղաքացիները չմտածեն արտագաղթելու մասին, որպիսի մեր երկրի քաղաքացին կարողանա սեփական երկրում կայանալ, բարիք ստեղծել, մենք պետք է գիտակցենք փոփոխությունների անհրաժեշտությունը։ Մեզ բոլորիս պետք են անցնցում, անարյուն, խաղաղ, բայց շատ լուրջ փոփոխություններ։